Մարիա Բյութի սալոն։ Մազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Մարիա Բյութի սալոնում գործում է նաև մատնահարդարման և ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաք Վանաձոր, Բազում թաղամաս, Համբարձումյան 17, կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Մարիա Բյութի սալոն, գեղեցկությունն ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։ Ասեղային և լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական և ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում և խորը բուժում, տատուների և պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ և գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։ Մայրամուտը ծովերից այն կողմ թողած, եկա մոտդ ու սիրուց սիրտը իմ դողաց։ Եկա, որ դու ինձ գրկես ամուր, ամուր, որ քո գրկում դառնամ մի բուր, շնչակտուր։ Այ, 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 քո համբույրը։ Այ, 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 հիշեցնում է ինձ անձրևի օրը։ Բարի երեկո բոլոր նրանց, ովքեր գտնվում են Ֆորտունա հեռուստաընկերության եթերային ընթացքի հետ։ Սա բաց սենյակն է, երաժշտական, տեղեկատվական ու ժամանցային հաղորդում, որը յուրաքանչյուր շաբաթ ու կիրակի բացում է իր եթերային դռները այս տաղավարից և ձեզ ասում ենք բարի գալուստ բաց սենյակ։ Հարգելի հեռուստադիտողներ, ես ուզում եմ ողջույններ ուղարկել բոլոր նրանց, ովքեր առաջին մեկ ժամվա ընթացքում, առաջիկա մեկ ժամվա ընթացքում կլինեն ինձ հետ միասին, իհարկե այստեղ եթերային ձևաչափով և դուք այդտեղ էկրանների մոտ, և ուզում եմ ողջունել բոլոր նրանց, ովքեր մի քիչ վատ առողջ են։ Առողջություն, այնպես որ լցրեք ձեր մեկ գավաթ թեյը և շտապեք էկրանների մոտ։ Եվ ինձ այսօր այստեղ մենակ մի թողեք, որովհետև Ռաֆը շարունակում է լինել վատ առողջ և նա թեյ չի խմել, այդ իսկ պատճառով այսօր եթերում կաշխատեմ սիրով ձեզ համար մեն-մենակ։ Լուսինն ելավ ամպերից, սիրտս ելավ ափերից, ասի մի բան մտածեմ, քեզ տեսնեմ նորից։ Արի գնանք մեր այգի, նստենք շուրջը կրակի, երեկ ուրբաթ, այսօր վաղը շաբաթ կիրակի։ Ուրբաթ, շաբաթ, կիրակի, մեր այգին արի, որ իմ սիրտը չմարի, սենց առանց յարի։ Ուրբաթ, շաբաթ, կիրակի, մեր այգին արի, թե չէ սիրտս կմարի, սենց առանց յարի։ Մտածում եմ այսօր ես, սերս պիտի ասեմ քեզ, արի դու իմ ետևից, ժամը 8:30։ Քանի օր է մոլորված, քեզ եմ սպասում աչքս թաց, թե գալու ես տանս դուռը թողնեմ կիսաբաց։ Ուրբաթ, շաբաթ, կիրակի, մեր այգին արի, որ իմ սիրտը չմարի, սենց առանց յարի։ Ուրբաթ, շաբաթ, կիրակի, մեր այգին արի, թե չէ սիրտս կմարի, սենց առանց յարի։ Ուրբաթ, շաբաթ, կիրակի, մեր այգին արի, որ իմ սիրտը չմարի, սենց առանց յարի։ Ուրբաթ, շաբաթ, կիրակի, մեր այգին արի, թե չէ սիրտս կմարի, սենց առանց յարի։ Ուրբաթ, շաբաթ, կիրակի, մեր այգին արի, որ իմ սիրտը չմարի, սենց առանց յարի։ Ուրբաթ, շաբաթ, կիրակի, մեր այգին արի, թե չէ սիրտս կմարի, սենց առանց յարի։ Հեռուստադիտող բարեկամ, եթե նոր միացար Ֆորտունա հեռուստաընկերությանն, ասեմ, որ սա բաց սենյակն է և մենք աշխատում ենք եթերում յուրաքանչյուր հանգստյան օր, շաբաթ ու կիրակի 20:00-ից բացում ենք եթերային այս ձևաչափը և բոլորիդ մաղթում բարի ու խաղաղ երեկո։ Ասում եմ շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր առաջիկա րոպեների ընթացքում լինելու են մեր հեռուստադիտողը և մեր հետևորդը։ Ուստի և ողջույններ եմ ուղարկում բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են հեռուստաէկրանների մոտ, ովքեր մեզ դիտում են Հայաստանում, ովքեր մեզ դիտում են Լոռու մարզում, Վանաձորում և իհարկե նաև աշխարհի ցանկացած կետում։ Իսկ ինչպես կհարցնեք դուք։ Եթե Հայաստանի բնակիչ եք և ձեզ մոտ հասանելի է Team Telecom, Ovio կամ Ucom բջջային օպերատորը, այնպես որ կարող եք հեռուստատեսության տարբերակով դիտել և այս բջջային օպերատորների օժանդակությամբ հետևել Ֆորտունա եթերային աշխատանքին։ Եթե արտերկրում եք, մեր հաղորդումները կարող եք դիտել ինչպես համացանցի օգնությամբ, այնպես էլ տարբեր կաբելային համակարգերի օժանդակությամբ և հասանելիությամբ։ Իհարկե կարող եք մեր հաղորդումներին հետևել նաև մեր սոցիալական էջերում, Instagram-ում և իհարկե նաև Facebook-ում, գտնելով մեր հաղորդման համանուն ձևաչափ, այսինքն բաց սենյակ։ Ուստի շնորհակալություն, թե ինչպես եք նայում եւ իհարկե նաեւ մեզ կարող եք հետեւել տարբեր բջջային հավելվածների օգնությամբ, օրինակ One Click հավելվածում։ Սիրելի բարեկամներ, պետք է ասեմ շնորհակալություն նաև մեր գործընկերներին։ Հաղորդումը սպասարկում է Մարիա Beauty Salon-ը, որը գտնվում է քաղաք Վանաձոր, բազում թաղամաս, Համբարձումյան 17 կոտորակ 2 հասցեում։ Մարիա Beauty Salon-ն առաջարկում է վարսահարդարման նորագույն լուծումները եւ իհարկե առաջարկում է ձեր հմայքին ու գրավչությանը վարսերի լեզվով ճիշտ մեկնաբանություն տալ։ Այստեղ կարող են սպասարկվել ինչպես տղամարդիկ, այնպես էլ կանայք։ Եվ ինչպես կանայք, այնպես էլ տղամարդիկ։ Իհարկե, այստեղ կան նաև այլ ծառայություններ՝ մատնահարդարման, ոտնահարդարման եւ այլն։ Մարիա Beauty Salon, քաղաք Վանաձոր, բազում թաղամաս, Վիկտոր Համբարձումյանի 17 կոտորակ 2 թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Մեր հաղորդման գործընկերն են նաև Նունե Վարդանյան դիմարդարման ուսուցման բուժական կենտրոնը, որը գտնվում է քաղաք Վանաձոր, Հայկի հրապարակ, Տիգրան Մեծ 39 կոտորակ 1 հասցեում։ Նունե Վարդանյան դիմարդարման ուսուցման բուժական կենտրոնն առաջարկում է հետաքրքիր լուծումներ ձեր արտաքինում, ինչպես ժամանակակից նորագույն մեթոդներով երիտասարդացման, այնպես էլ ավանդական տարբերակներով։ Այնպես որ այստեղ կարող եք նաև ոչ միայն գեղեցկանալ ու հմայիչ տեսքով դուրս գալ, այլ նաև կարող եք մասնագիտանալ։ Նունե Վարդանյան ուսումնական բուժական կենտրոնն առաջարկում է նաև դասընթացներ։ Սիրելի բարեկամներ, եթե ուզում եք լինել մեր գործընկերը, եթե ուզում եք լինել այս տաղավարում, խոսել ձեր այս կամ այն նախաձեռնության կամ ձեր գործունեության մասին, հեռախոսահամարը 099 02 28 33, սա հասանելի է եւ ստեղծում է կապ մեր հաղորդման հետ։ Այստեղ կարող եք լինել ինչպես գործընկեր, այնպես էլ նաև հյուր ձևաչափով։ Եթե մանրամասները ավելի հետաքրքիր են եւ այլ մանրամասների ուզում եք ծանոթանալ, կարող եք այցելել քաղաք Վանաձոր, դիմաց թաղամաս, Աղան 81 կոտորակ 2 գծիկ 1 հասցեում։ Դիմացի հրապարակում է գտնվում Ֆորտունա հեռուստաընկերությունը։ Մենք հասանելի ենք ամբողջ մարզում եւ իհարկե մարզից դուրս։ Դե ինչ, սիրելի բարեկամներ, այս պահին առաջարկում եմ մեր գործընկերների հոլովակները դիտել, որից հետո երաժշտություն լսել ու կվերադառնանք արդեն հյուրասրահում։ Շատ հետաքրքիր ու կարևոր հյուր ենք ունենալու եւ շատ հետաքրքիր ու կարևոր զրույցի մասին ենք զրույց ենք ծավալելու մեր հյուրի հետ միասին։ Այսօր մեր տաղավարում խոսելու ենք մի թեմայի մասին, որի շուրջ շատերը լռում են։ Բայց լռությունը հաճախ խնդիրներ է առաջացնում ինչպես առողջության, այնպես էլ հարաբերությունների մեջ։ Մի փոքրիկ հուշում, մինչ հյուրասրահ։ Մարիա Beauty Salon, մազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսահարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Մարիա Beauty Salon-ում գործում է նաև մատնահարդարման և ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաք Վանաձոր, բազում թաղամաս, Համբարձումյան 17 կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Մարիա Beauty Salon, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյան Նունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։ Ասեղային և լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական և ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում և խորը բուժում, տատուների և պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ և գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյան Նունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։ Չեմ չէ առանց քեզ չի լինի ապրել, չամ չէ տեսակդ ով է արարել։ Չեմ չէ մի ժպիտ ու դարձակերի, իմը չէ բաելում բախտը կբերի։ Մի քիչ է որ սերտաս իմ սրտի, չեմ տեսնի, չեմ տեսնի էլ ոչ մեկին։ Սիրտս այսօր է կուցա, երևի շատ սիրելուցա, արի, արի գրկեմ սիրահարված, չլինի սրտի կաթված։ Սիրտս այսօր է կուցա, երևի շատ սիրելուցա, արի, արի գրկեմ սիրահարված, չլինի սրտի կաթված։ Ինչ որ ձայնով ասա սիրելիս, սերս արի ու տուր համ ու հոտ կյանքիս։ Մի քիչ էլ որ սեր տաս իմ սրտին, չեմ տեսնի, չեմ տեսնի էլ ոչ մեկին։ Սիրտս այսօր է կուծա, երևի շատ սիրելուց ա, արի, արի գրկեմ սիրահարված, չլինի սրտի կատված։ Սիրտս այսօր է կուծա, երևի շատ սիրելուց ա, արի, արի գրկեմ սիրահարված, չլինի սրտի կատված։ Սիրտս այսօր է կուծա, երևի շատ սիրելուց ա, արի, արի գրկեմ սիրահարված, չլինի սրտի կատված։ Սիրտս այսօր է կուծա, երևի շատ սիրելուց ա, արի, արի գրկեմ սիրահարված, չլինի սրտի կատված։ Սիրտս այսօր է կուծա, երևի շատ սիրելուց ա, արի, արի գրկեմ սիրահարված, չլինի սրտի կատված։ Սիրտս այսօր է կուծա։ Ասում եմ բարի երեկո բոլոր նրանց, ովքեր նոր են միացել Ֆորտունա հեռուստաընկերության եթերային աշխատանքին, սա բաց սենյակն է, մենք աշխատում ենք եթերում։ Եվ հարգելի հեռուստադիտողներ, քիչ առաջ նշեցի, որ մենք այսօր խոսելու ենք մի շատ կարևոր թեմայի մասին, որի շուրջ շատերը լռում են։ Սակայն այս լռությունը երբեմն ու շատ հաճախ բերում է ինչպես առողջության վատ տարածման, այնպես էլ հարաբերությունների փլուզման։ Եվ տաղավարում սիրով հյուրընկալել եմ բժիշկ սեքսապաթոլոգ Ագնեսա Մալխասյանին։ Բարի գալուստ բաց սենյակ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն, դուք։ Լավ, շնորհակալություն։ Բժշկության մի անգամից ուզում եմ իմանալ, ինչպես եք անցկացնում ձեր հանգստյան օրերը եւ արդյոք ժամանակ եք ունենում հանգստանալու, հատկապես շաբաթ կիրակի։ Հիմա արդեն ծանրաբեռնվածությունս մի փոքր ավելի մեծ է, քան նախկինում, քանի որ համատեղում եմ, հա, Երևանում աշխատանքս եւ Վանաձորում աշխատանքս, սակայն ազատ ժամանակս փորձում եմ տրամադրել մասնագիտական նյութեր ընթերցելուն, իսկ հոբիներից արվեստն է, որ տարբեր ժանրեր փորձում եմ ուսումնասիրել ու հոգևոր քաղցս լրացնել այդ ճանապարհով։ Բայց իրականում աշխատանքը ամեն դեպքում ավելի ինձ համար էներգաբեր է, ոչ թե էներգատար պրոցես է։ Ենթադրում եմ դա աշխատանքը սիրելու հետևանքով է։ Հետաքրքիր է, հաճախ եք հանգստյան ժամերին պատասխանում պացիենտների զանգերին, եւ թե ձեզ համար հանգիստը հանգիստ է, պացիենտները այդ պահին չեն կարող խլել ձեր հանգիստը։ Ենթադրաբար մասնագիտական առանձնահատկություններից ելնելով, հրատապ որպես այդպիսին զանգեր չեն լինում, առավելապես երեկոյան ուշ ժամերի, սակայն պացիենտը, բուժառուս, եւ որ պահին ինձ գրի կամ զանգահարի ու ինձ իսկապես հարմար լինի պատասխանել, ես անմիջապես պատասխանում եմ, փորձում եմ ամեն դեպքում հասանելի լինել անկախ օրից, ժամից, միայն այն գերծանր, հա, լարված կամ զբաղված վիճակում է, որ փորձում եմ, բացատրում եմ, որ այդ պահին զբաղված է, բայց բնականաբար հետ զանգահարելը կամ որ պահին տեսնում եմ, այդ պահին պատասխանելը ինձ մոտ կա։ Շատ լավ։ Եվ ինչպես կբնորոշեք սեքսապաթոլոգի մասնագիտությունը, ինչ է իրականում անում ձեր մասնագետը, ինչ եք իրականում անում դուք եւ ինչու է ձեր մասնագիտությունը ընտրության հենց այս տեսակի այս ճյուղի վրա կանգ առել։ Իրականում մասնագիտությունը շատ հետաքրքիր է ու ինքը համակարգային գիտություն է, այսինքն մի քանի բժշկական ոլորտներ համատեղված է մեկում ու բոլոր այն ոլորտները, որոնք ինչ որ կերպ առնչվում են սեռական առողջության հետ, մենք պարտավոր ենք ուսումնասիրել, պատկերացնել, հասկանալ ու այդ ուղղությամբ մարդուն օգնել, եթե իր խնդրի պատճառը այդ ուղղությամբ է։ Մասնագիտությունն ընտրել եմ հաշվի առնելով ինչպես մասնագետների քիչ լինելը, հատկապես իգական սեռի ներկայացուցիչների, այնպես էլ իմ անձնային որոշակի առանձնահատկություններ հաշվի առնելով, օրինակ հասկանալով, որ բավականին նեղ ոլորտ եմ, հա, ես որպես մասնագետ մտնում մարդկանց, հասկանալով դաշտի նրբությունը, ինքս լինելով ապրումակցող մարդ, էմոցիոնալ, հասկացել եմ, որ ուղղակի այս մասնագիտության մեջ դա իսկապես կարևոր է, որովհետև նորից եմ ասում, շատ նուրբ ոլորտ եմ մտնում, նուրբ դաշտ եմ մտնում ու այնտեղ չոր լինել, առանց էմոցիա լինել, առանց ապրումակցելու, առանց կարեկցանքի, ինչու չէ նաև, կարծում եմ, արդյունավետության վրա կանդրադառնար հակառակ դեպքում, հա, այս պարագայում հասկանում եմ, որ իսկապես դա օգնում է, ինչպես նաև ենթադրում եմ, որ վստահելի եմ, որովհետև ամեն դեպքում դեռևս վստահության խնդիր չեմ ունեցել։ Դա կարծում եմ վստահությունն այն նեղ շրջանակն է, հա, ձեր մասնագիտության, որի մասով ես շատ-շատ հարցեր ունեմ, մենք դրան էլ շուտով կհասնենք անպայման, որովհետև պացիենտը բուժառուն եւ վստահում եմ բժշկին, կարծում եմ այդ դեպքում ավելի շատ է հաղթահարում խնդիրները եւ գտնում ճիշտ լուծումներ։ Միանշանակ։ Ովքեր եւ որ խնդիրներով են հատկապես դիմում, ամենահաճախ հանդիպող խնդիրները, այ կուզեմ այս հարցին պատասխանելիս եւ երևանյան օրինակը բերեք, հա, որովհետեւ եւ մայրաքաղաքում եք աշխատում եւ նաեւ Վանաձորում, բժշկուհին աշխատում է Միքայելյան հիվանդանոցում եւ Վանաձորի Նորմեդ բժշկական կենտրոնում։ Կուզեմ հենց այս դիտարկումը անելիս սա հաշվի առնենք ամենահաճախ այդ հանդիպող խնդիրները, որոնք են, որոնցով որ դիմում են ձեզ։ Իհարկե։ Իրականում որքան էլ որ գուցե հակասական հնչի կամ մարդկանց համար անընդունելի միտքս, բայց իհարկե պացիենտը իրավունք ունի ընտրել իր բժշկին, իսկ բժիշկն էլ ինչ որ իմաստով իրավունք ունի ընտրել իր պացիենտին, առավելապես իմ մասնագիտության մեջ որոշ դետալներ հաշվի առնելով ամեն դեպքում նախապատվությունը տալիս եմ ընդունել կանանց, տղամարդկանց պարագայում, այսպես ասած, ընտրում եմ, հա, ում ընդունել, ապահովությունից ելնելով կամ որոշակի բաներ հաշվի առնելով, օրինակ, որ երիտասարդ աղջիկ եմ, չեմ ճանաչում տվյալ տղամարդուն, եւ ինձ թվում է հասկանում եք, հա, մեր մշակութային ու տեղական որոշակի առանձնահատկությունները։ Կանանց պարագայում կարող եմ ասել, մենք ամբիոնում իրականացրել ենք վիճակագրություն, առաջին տեղում այսքան ամենատարածված խնդիրը անօրգազմիան է, այսինքն ցանկության, ներողություն, առաջին տեղում անօրգազմիան է, այսինքն հաճույքի խանգարումը, բայց անձամբ ինձ մոտ, հա, վիճակագրական բանով կարող եմ ասել, որ առավելապես դիմում են վագինիզմով։ Վագինիզմը դա երբ վախենում են առաջին հարաբերության ժամանակ, հա, լարվածություն է առաջանում, վախենում են ցավից, արյունահոսությունից եւ այլն ու չեն կարողանում իրականացնել սեռական հարաբերությունը։ Այս պարագայում դիմում են ինձ ու դեռևս, անկեղծ ասած, Վանաձորում նոր եմ սկսել աշխատանքս, որ ավելի ձեզ ճշգրիտ, հա, վիճակագրություն տամ։ Ամեն դեպքում Երևանում առաջին տեղում ինձ մոտ անձամբ վագինիզմն է։ Նույնիսկ Երևան։ Որ թվում է, թե մեծ քաղաքներում ավելի հասանելի եւ ավելի շատ են լուծման ուղիները, բայց փաստորեն այդպես չէ։ Խոսենք սեռական առողջությունը որպես կյանքի որակ տեսանկյունից, հա։ Նա շատ դեպքերում ասում է, սա անձնական թեմա է, դրա մասին խոսալն ա մութ է, վայ հարևանը կլիսի, բա որ բարեկամները լսեն, լավ, գուցե այս ձևով կամ այն ձևով բախտը չբացվի, ինչպես ասում են, հա, մարդիկ, ուր գնալ, ինչի գնալ։ Մի խոսքով, ինչու, ինչն է պատճառը, որ մարդիկ ամաչում են դիմել մասնագետի նման հարցով։ Կա այսպիսի ուսումնասիրություն ձեր տեսանկյունից, ինչ պատասխան կտաք այս հարցից։ Իհարկե ասեմ ձեզ, քանի որ սեքսոպաթոլոգիան, հա, սեքսոլոգիան ինքը որպես այդպիսին գիտություն բավականին երիտասարդ գիտություն է, որովհետև դարեր շարունակ, նույնիսկ դարեր շարունակ սեռական թեման եղել է տաբու թեմա։ Ամեն դեպքում գենային մակարդակում կարծում եմ դա եկել է, մեզ է հասել, որ որոշակի բաներ պետք է գաղտնի մնան, հա։ Իհարկե, բնականաբար դա հասկանում եմ, հակառակի մասին նույնիսկ չեմ ասում ես։ Բնականաբար կան որոշակի բաներ, որոնք իսկապես անձնական են ու իսկապես պետք չի դրա մասին բարձրաձայն կամ սոցհարթակներում ինչ որ տարբեր ձևով ներկայացնել, մատուցել, բայց եթե սեռական ֆունկցիան ինքը համարվում է օրգանիզմի ֆունկցիաներից մեկը, բնականաբար, ինչպես ցանկացած այլ, հա, ֆունկցիա, ինքը նույնպես կարող է ունենալ խաթարումներ, ինքը նույնպես կարող է ունենալ խանգարումներ, հիվանդություններ, ու պիտի լինի մասնագետը, ու պիտի դիմել մասնագետին, որով ինքը կարողանա ավելի ճիշտ ու դիպուկ կարողանալ ձեզ օգնել ու տալ համապատասխան բուժումը։ Այսինքն, եթե թեման, հա, սեռական ֆունկցիայի թեման փակ թեմա է, դա չի նշանակում, որ այստեղ չեն լինում խանգարումներ, չի նշանակում, որ դրա մասին խոսելը ամոթ է, ու չի նշանակում, որ մասնագետին պետք չէ դիմել ինչ-ինչ բաներից ելնելով։ Վստահեցնում եմ, որ բժշկական էթիկան, հա, մեր պարագայում առավելապես ավելի է պահպանվում, այսինքն անձի գաղտնիությունը, փորձում ենք հետևողական լինել, որ արտահոսք չլինի ինֆորմացիայի։ Բնականաբար, ինչ խոսվում է, ինչ քննարկվում է, նույնիսկ նեղ անձնական ինչ որ բաները, բնականաբար դա մնում է կամ սենյակի պատի սահմաններում, դրանից ոչ դուրս, կամ եթե նամակագրության ձևով է լինում, դա մնում է այդ չաթում, հա, այսպես ասեմ, դրանից դուրս հաստատ ոչ մեկ չի իմանում, եթե նույնիսկ կարիք ա լինում ինչ-որ ինֆորմացիա դուրս բերելու, բնականաբար պացիենտին նախապես զգուշացնում եմ։ Այսինքն հասկանալով, որ խոցելի ոլորտ է, խոցելի ֆունկցիա է, խոցելի խնդիրներ են, առավելապես որ դրա մասին չի խոսվում, մարդկանց շատերին թվում է նույնիսկ դա այնպիսի խնդիր է, որ ավելի բարդ է, քան կա իրականում, քանի որ դա մենակ իրանց հետ է եղել։ Իրականում շատ խնդիրներ շատ ավելի հաճախ են հանդիպում, քան մարդիկ դա կարող են պատկերացնել, ու երբ դիմում են, երևի իմ ամենաառաջին նախադասություններից լինում է դա, որ մի փոքր հանգստացնեմ, ու հասկանալով այդ ամենը, բնականաբար ես ինձ թույլ չեմ տա ինչ-որ ինֆորմացիայի արտահոսք լինի, որովհետև եթե դիմում են ինձ, ինչ-որ չափով արդեն ինձ վստահում են։ Իսկ կարծում եմ, այս պարագայում ինֆորմացիայի արտահոսքը դա կլինի նույնիսկ անանուն տարբերակով, ես մտածում եմ, մարդը դա կիմանա, կհասկանա, որ դա իր պատմությունն է։ Ու ինձ թվում է, այդ պարագայում արդեն շատ վատ քայլ կանեմ, հա, պացիենտի հանդեպ։ Օրինակով ներկայացնեմ, հա, ծանոթներիցս մեկը դիմել էր հոգեբանի, ուներ բավականին անկայուն հոգեբանական պատկեր եւ երրորդ անձի միջոցով այս մարդու խնդիրը պտտվեց եւ նա կորցրեց իր վստահությունը հոգեբանի նկատմամբ, ուր մնաց թե ավելի նեղ հարցեր չնայած այդտեղ էլ բավականին նեղ խնդիրներ էր քննարկվել։ Այսինքն դուք կարող եք ձեզ համարել վստահելի բժիշկ այն առումով, որ եթե խնդիրը ձեզ հետ քննարկվում է, չգիտեմ, ու կուզեմ նաև բժշկական պատմությունների մասին, որովհետև դա նշվում է, որովհետև կարծում եմ հեռուստադիտողներին այս հարցն էլ եւ մեր հետևորդներին անպայման կհետաքրքրի, դա ինչ որտեղ նշվում է, այսինքն նրա բժշկական պատմության մեջ, թե դրա դեպքում էլ ունեք դուք որպես բժիշկ ձեր լուծումը եւ ինչպես եք տարբերում X պացիենտին Y պացիենտից։ Իհարկե ասեմ ձեզ, մենք նույնիսկ, այսպես ասեմ, իստորիան որպես այդպիսին, հա, որ արխիվում գնում է, պահվում է, այսինքն ինչ որ կոնտակտային տարբերակ, որով որ կարող են հեշտ հասկանալ ում մասին է խոսքը, որպես այդպիսին մենք չենք ունենում։ Միայն նշվում է անուն ազգանունը, դա պարզապես գրանցման համար է, քանի որ պետք է ինչ-որ միտեղ լինի, չէ, որ մարդը դիմել է բժշկին, բայց անուն ազգանունից բնականաբար ոչ մեկ չի հասկանա, որ հստակ էս ինչ մարդու մասին է խոսքը։ Իմ պարագայում ես ուղղակի նշումներ եմ անում, որ կարողանամ հիշել ամեն մեկին իր յուրահատկությունները, թե ինչ մոտեցում էի պետք ցույց տալ այս մարդուն, հա, բուժումը ոնց է ընթանում եւ այլն։ Այսինքն բնականաբար յուրաքանչյուրս մեզ համար ինչ որ նշումներ անում ենք, բայց ինչ որ տարբերակով որ կարող են հասկանալ, թե ով է այդ մարդը, ամեն տարբերակով մենք փորձում ենք դա պահել։ Նույնիսկ մինչև այսօր մենք Armed-ի, հա, այս էլեկտրոնային հարթակում փորձում ենք ինչ որ բաներ մտածել, մենք դեռևս գրանցված չենք, փորձում ենք ինչ որ տենց ալտերնատիվներ ընտրել, ինչի, որովհետև մենք հասկանում ենք, որ եթե մարդու պատմության մեջ միանգամից երևա, որ ինքը դիմել է սեքսոպաթոլոգին, բնականաբար մարդիկ այլևս չեն դիմի, շատ շատերը պարզապես չեն դիմի, հասկանալով, որ ինչ որտեղ շատ հեշտ կարող են իմանալ, որ ինքը դիմել է մասնագետի։ Մենք իրականում մեր մասնագիտության նրբությունները շատ ավելի լավ ենք հասկանում, քան մարդիկ կարող են պատկերացնել։ Մենք փորձում ենք այնպես անել, որ յուրաքանչյուր պացիենտ իրեն տարբեր կողմերով, տարբեր ֆորմատներով, տարբեր ձևերով, տարբեր վախերով հանդերձ ինքը պաշտպանված լինի, հա, մեզ մոտ։ Երբեմն չիմացությունն է չէ տանում նաև վախի եւ խուսափելիության։ Ուզում եմ խոսել նաև կրթության մասին, այսինքն սեռական առողջության մասին գիտելիքները որքան են նվազ կամ որքան են ոչ նվազ, որը տանում է ավելի լավ է չիմանալուն, ավելի լավ է բժշկի չգնալուն ու դարերով, տարիներով, հա, դարեր մի քիչ շատ ասեցի, տարիներով ապրեն իրենց խնդրի հետ ու մենակ, մենակ։ Իրականում շատ ցավոտ բանի մասին եք խոսում։ Կրթության մակարդակը ցանկալի է բարելավել, որովհետև երբեմն խնդիրներով են գալիս, որոնք հասկանում ես, որ ներեցեք, կրթության պակասն է, ոչ թե խնդիր կա, այլ ուղղակի տեղեկատվության կամ տեղեկատվության պակասն է, կամ սխալ տեղեկատվության առկայությունն է։ Մեր մասնագիտությունը միակ մասնագիտությունն է, որ սխալ ինֆորմացիան կարող է դառնալ իսկապես հիվանդության պատճառ։ Այսինքն մարդը կարդալով ինչ-որ ինֆորմացիա հասկանա, որ ինքը չի համապատասխանում այդ հստակ նշված, որ ճիշտ է, այսպես է, մի փոքր էլ ներշնչվող է լինում տեսակով, կարող է ինքը իր հոգեբանական ներշնչանքով իր մոտ իսկապես առաջացնել խնդիր։ Դրա համար մենք փորձում ենք հիմա հարթակներն օգտագործելով ճիշտ ինֆորմացիա տրամադրել ու կրթական մակարդակի բարելավելու պարագայում մարդիկ արդեն կհասկանան ոչ թե որ դե երևի ճիշտը սենց ա, պիտի սենց ապրենք, որովհետև իսկապես եմ ասում, մենք այդ պատկերն էլ ունենք, շատերը ունեն խնդիր, բայց չեն հասկանում, որ իրանք խնդիր ունեն։ Օրինակ կան կանայք, ովքեր 20 ու ավել տարի ունեն սեռական կյանք ամուսնու հետ, ու իրենց սեռական կյանքը զուգակցվում է ցավով, չհասկանալով, որ իրականում սեռական հարաբերությունը պիտի լինի անցավ։ Այսինքն, եթե իմանային, բայց իրենք չեն հասկանում, պատկերացնում եք, իրենք սկսել են սեռական կյանք ապրել ցավով ա զուգակցվել, մտածել են, դե երևի ձևը էսպես ա, ես պիտի դիմանամ, որովհետև կինն եմ։ Բայց մենք մոռանում ենք, որ սեռական հարաբերությունը զույգային պրոցես է ու որքան սեռական հարաբերությունը տղամարդու համար է, նույնքան էլ նաև կնոջ համար է։ Այսինքն, եթե մարդը ունենար ինֆորմացիա, այստեղ մի հատ բախվում ենք ինֆորմացիայի բացակայության հետ, երկրորդը նոր բախվում ենք ամոթի հետ, որ ինքը եթե հասկանա խնդիր ունի, արդյոք կդիմի մասնագետի, թե ոչ։ Տարիներ առաջ ես միշտ այս օրինակն եմ բերում, որ հոգեբաններին դիմելն էր ամոթ կարծես թե։ Ասում էին՝ հո հոգեկան հիվանդ չենք, որ դիմենք հոգեբանի։ Ну, ամեն դեպքում ինչ-որ տոկոսը դեռ կա, համաձայն եմ, բայց եթե համեմատենք, հա, 2000-ականների սկիզբ, 2010 քանի թվականներում հիմա, կարծում եմ, բավականին առաջընթաց ունենք։ Ես վստահ եմ, նույնը լինելու է նաև սեքսոպաթոլոգիայի հետ ու արդեն կա, դա ողջունելի է։ Ինչով եմ դա հասկացել, որովհետև արդեն շատ զույգեր կան, որոնք նախ ամուսնական խորհրդատվության են գալիս, հասկանալով, որ մեկ այդ հանդիպումը կարա կանխի հետագայում ինչ-որ այդ խնդիրների սեռական ու ավելի երկարատև բուժումներից ձերբազատի իրենց։ Ինչով եմ նաև հասկանում, որ երբ զույգը բախվում է հենց նույն օրինակ վագինիզմին, հա, առաջ եթե մենք սպասում ենք, ու տեսնում ենք, որ զույգը դիմել է մի քանի տարի հետո, օրինակ 4-6 տարի հետո, հիմա ողջունելի է ինչով, որ դիմում են առաջին հենց մի քանի փորձը չլինելու պարագայում, այսինքն առաջիկա մեկ ամսվա ընթացքում են դիմում, ինչը բնականաբար ավելի է հեշտացնում բուժման ընթացքը և արդյունքը ավելի արագ ենք ունենում։ Այս ամենը բնականաբար ցույց են տալիս, որ ինչ որ իմաստով մենք ունենում ենք առաջընթաց, բայց բնականաբար դեռ կան ինչ որ պատնեշներ, որոնք պետք է մարդիկ հաղթահարեն, իսկ դա արդեն կարծում եմ ինչ որ չափով նաև դա մեր բժիշկներից գործն է։ Այսինքն մենք մեզ պիտի այնպես մեզ ներկայացնենք, այնպես պահենք ու այնպիսի վիճակ ստեղծենք, որ մարդիկ հասկանան, որ ոչ միայն ամոթ չէ, այլ նաև պետք է դիմել մասնագետի։ Անհանգստացնող նշանների մասին այս դեպքում, քանի որ ձեր խոսքով բերեցիք, հասցրեցիք նրան, որ երբ պետք է հասկանալ, որ այսպես ասած չակերտավոր, հա, անհանգստացնող նշանները կա ու դու պետք է դիմես բժիշկ սեքսոպաթոլոգին։ Երբ։ Իրականում, քանի որ ասացի, սեքսոպաթոլոգիան ինքը բազմակոմպոնենտ, հա, համակարգային գիտություն է, ու դրան զուգահեռ ինքը ինչով է նաև հետաքրքիր, որ մեզ մոտ նորմա հասկացողությունը ոչ միայն շատ ճկուն է, այլ նաև շատ ընդարձակ է։ Չկան դոգմատիկ ինչ-որ տվյալներ, չկան դոգմատիկ թվեր, որոնք բոլորի համար համընդհանուր են, բոլոր իրավիճակներում այդ նույն ձևով կարելի է, հա, վերլուծել իրավիճակը, այսպես ասեմ։ Ինչով է դա հետաքրքրացնում է մեր մասնագիտությունը ու դրանով էլ ավելի խոցելի է դարձնում մարդկանց, որովհետև կան իրավիճակներ, որոնց պարագայում թվացյալ հիվանդությունը հիվանդություն չէ, այլ նորմա է։ Դրա համար հենց կան կոնսուլտացիաները, դրա համար կոնսուլտացիան ես ասում եմ որպես բժշկի տեսանկյունից, բայց եթե մարդիկ ուզում են ուղղակի չբախվել դրան, հա, պարզապես պետք է կարդալ, ուսումնասիրել սեփական օրգանիզմը, սեփական ֆունկցիաները, ֆիզիոլոգիան։ Այսօր գրականությունը, ինֆորմացիան բավականին հասանելի ու մատչելի կարող են գտնել, բնականաբար դա խնդիր չի, պարզապես պետք է լինի ցանկություն, որ իրենք ուղղակի հասկանան, որ ամոթ չի սեփական մարմինը ճանաչելը ու հասկանալը։ Իսկ ազդակների հետ կապված նշեմ ձեզ, Անահիտ ջան, այն պարագաներում, երբ մարդուն ինչ-որ մի բան անհանգստացնում է, նույնիսկ դա եթե խնդիր չէ, ինքը հասկանում է, որ ինքն իրենով չի կարողանում այդ վիճակը հասկանալ, հա, դուրս գալ այդ իրավիճակից։ Դա իրեն անդադ խանգարում է, տանջվում է ինքը այդ մտքերից եւ այլն, ցանկալի է դիմի մասնագետի, որովհետեւ մենք ամեն դեպքում կարողանում ենք այնպիսի ինֆորմացիա տալ, մեր բուժման ամենաառաջին պլանում միշտ լինում է ճիշտ սեռական կրթություն տալը։ Այսինքն մենք մի հատ հստակ բացատրում ենք, թե սեռական ֆունկցիան, առողջ սեռական ֆունկցիան իրենից ինչ է ներկայացնում, իր հետ ինչ է կատարվում ու ինչի է դա նորմալ կամ ինչի է դա խնդիր։ Բնականաբար, երբ որ դու հանգամանալից տարբեր ձևերով փորձում ես մարդուն հասցնել ինչ-որ ինֆորմացիա, կարծում եմ, այս պարագայում մեծամասամբ դեպքերում իսկապես ասեմ, հենց այդ հոգեթերապևտիկ մոտեցում էլ կա, մեկ տեսակցության թերապիան։ Դա հենց այն է, երբ որ դու մարդուն, երբ որ տալիս ես ճիշտ ինֆորմացիա, դա լրիվ իրան բավական է լինում, որ ինքը այլևս չմտածի, որ ինքը խնդիր ունի։ Իսկ եթե խնդիրն արդեն արմատավորված է լինում, բնականաբար արդեն տարվում է համապատասխան բուժումը։ Այսինքն չեղած խնդիրը զուտ իր մտքերի, իր հոգեբանական կերտվածքի առանձնահատկություններից ելնելով մարդը դարձնում է խնդիր։ Այսինքն ես կարող եմ այստեղից որպես հաջորդիվ իմ հարցի մյուս հարցը, որ կուզեի տալ, որ ոչ միայն այս դեպքում առաջացած խնդիրները ֆիզիկական, հա, ծագման են, այլ նաև հոգեբանական շատ դեպքերում։ Այո։ Թե նա ուղղակի ամբողջական պատկերն է, մինչև խորքային ուսումնասիրել եմ։ Հոգեբանական խնդիրները որոնք են այս պարագայում։ Նայեք, իրականում մենք ունենք մոտավորապես 15-16 հոգեբանական, հա, անձի տիպեր, ու միևնույն իրավիճակում տարբեր անձի տիպ ունեցող մարդիկ տարբեր ռեակցիաներ են տալիս։ Մյուսի համար կարող է իրավիճակը լինել տրավմատիկ, մյուսի համար սովորական բան, ու ինքը կարողանա ոչ թե հաղթահարել, այլ ուղղակի չնկատել նույնիսկ այդ իրավիճակը որպես այդպիսին։ Առհասարակ սեքսապաթոլոգիայում ցանկացած խնդիր զուգակցվում է եւ հոգեբանական բաղադրիչով, եւ մարմնական, սոմատիկ։ Կան իհարկե հիվանդություններ, որոնք որպես այդ, հա, հիմնականում առաջնային ավելի հոգեբանականն է, քան օրինակ մարմնականը, սակայն իրականությունը այնպիսին է, որ գիտենք, որ այնպես չի մարդիկ հենց առաջին ազդանշանների դեպքում են, հա, դիմում մասնագետին, ինչ որ իմաստով դա էլ է հասկանալի, դա երևի մեր մենթալիտետի ինչ որ մի մասն է դարձել, որ դե լավ, լի չի խանգարում, չդիմենք մասնագետին, բայց երբ որ դիմում են, արդեն իսկապես համակցված է լինում։ Այսինքն, եթե նույնիսկ ի սկզբանե խնդիրը եղել էր մարմնական, արդեն նույնիսկ հոգեբանական ֆակտորներն են գումարվել։ Դրա համար կան իհարկե, նորից եմ նշում, հիվանդություններ, ինչ որ իրավիճակներ, որտեղ առավել դոմինանտը ու հենց առաջացման պատճառը լինում է մարմնականը կամ հոգեբանականը։ Օրինակ, շաքարային դիաբետի պարագայում տղամարդու մոտ կարող է լինել էրեկցիայի խանգարումներ, այսինքն գրգռված վիճակի անցման խանգարումներ։ Ինչու՞, որովհետև շաքարային դիաբետի պարագայում վնասվում են անոթներն ու նյարդերը։ Բայց եթե չի լինում, հա, բուժում համապատասխան, երկար ժամանակ ինքը բախվում է այդ իրավիճակի հետ, չի կարողանում իրականացնել սեռական հարաբերություն, բնականաբար այստեղ նաև ինչ որ մի պահից գումարվելու են նաև հոգեբանական ֆակտորները։ Հակառակը կանանց պարագայում ասեմ, վագինիզմը նույն։ Իրականում հիմքում ընկած է հոգեբանական գործոնը, այսինքն կնոջ լարվածությունն է, տագնապն է եւ այլն, որ օրգանիզմի ռեակցիան փորձում է կնոջը պաշտպանել իր զգացած վախից։ Նորմալ է, որ ինչ որ անորոշությունը մեզ կտա տագնապի զգացողություն, բայց երբ որ տագնապի մակարդակը լինում է այնքան բարձր, որ օրգանիզմը, ուղեղը քեզ բլոկավորում է, փորձելով քեզ այդպես պաշտպանել, բնականաբար այս պարագայում ունենում ենք հենց վագինիզմ խնդիրը։ Տեսեք, հիմքում ընկած է հոգեբանական գործոնը, բայց ինքը դրսևորվում է մարմնական ձևով։ Հիմա փորձում են հանել, հա, պսիխոսոմատիկ, հոգեսոմատիկ, հոգեմարմնական տերմինը որպես այդպիսին, բայց տերմինը գուցե հանում են, բայց մենք փաստ ունենք երևույթը, որը մենք անընդհատ հանդիպում ենք դրան, որ հոգեբանական գործոնը կարող է դրսևորվել մարմնական ձևով։ Եթե ես ընդհանրացնեմ այս ամբողջական միտքը, ես կարող եմ ասել, որ անհանգստությունը, ստրեսը ազդում է սեռական կյանքի որակի վրա։ Այո, միանշանակ։ Բացատրեմ ինչու, որովհետև սեռական ֆունկցիան ինքը կենսական կարևորություն չունեցող ֆունկցիա է, այսինքն, երբ որ օրգանիզմին պետք է իր էներգիայի ռեսուրսները, հա, կենտրոնացնել ավելի կարևոր օրգան համակարգերի համար, մարդը եթե սեռական կյանքով չապրի կամ սեռական ցանկություն չունենա, սեռական ֆունկցիան որպես այդպիսին չգործի, բնականաբար մարդը կկարողանա շարունակել ապրել։ Դրա համար օրգանիզմը երբ որ ստրեսի մեջ է լինում, հատկապես տևական, օրգանիզմը փորձում է իր էներգիան, հա, այդ ռեսուրսները, պահուստային եւ ամեն տեսակի, կենտրոնացնում է առավել կարևոր օրգան համակարգերի համար, այդպիսով թերանոթավորելով, հա, արնամատակարարումը պակասեցնելով, համապատասխան հորմոնալ ֆոնի փոփոխություններով, այսինքն եթե ունենում ենք ստրես հորմոնների բարձրացում, այն հորմոնները, որոնք ապահովում են առողջ սեռական ֆունկցիան, նրանց իջեցում է լինում, այսինքն համատեղ ձևով այնպես է լինում, որ բնականաբար, այո, ազդում է սեռական ֆունկցիայի վրա։ Ու երբեմն լինում է այնպես, որ նույնիսկ եթե ստրեսը հաղթահարվում է կամ այդ դեպրեսիվ վիճակ կամ այդ անտրամադիր վիճակ մարդը անցնում է, բնականաբար սեռական ֆունկցիան կարող է վերականգնվել առանց բժշկի միջամտության, ի նկատի ունեմ։ Իսկ կարող են սեռական խնդիրներ լինել առողջական այլ հիվանդությունների նշան։ Այո։ Օրինակ, Առավելապես կուզեմ նշել էրեկտիլ դիսֆունկցիայի մասին տղամարդկանց պարագայում ապացուցված է, որ շատ հաճախ, երբ որ առաջանում է այդ գրգռման խանգարումը, հա, անդամի պրկվածության խանգարում է լինում, մեր տերմիններով ասենք, էրեկցիոն խանգարում, շատ հաճախ նախանշում է սրտի կաթվածի մասին։ այսինքն անոթատար համակարգում մենք ունենք խնդիր, իսկ խնդիրը առաջին անգամ, առաջինը դրսևորվում է անդամի հատվածում, ու եթե հետազոտեն, հնարավոր է, որ գտնեն, որ սրտում կա ինչ-որ խնդիր ու կարելի էր կանխարգելել։ Սա նրա մասին, որ իրականում որքան էլ մենք խուսափենք սեռական ֆունկցիայից խոսել, հա, ի նկատի ունեմ մարդիկս, միևնույն է ինչ-որ կետում ինչ որ մենք օրգանիզմը առանձին ֆունկցիաներ չեն, ինքը համակարգ է, ինքը ընդհանուր մեկը մյուսի հետ փոխկապակցված աշխատող շատ ուժեղ գործարան է։ Ու անհնար է, եթե ինչ որ միտեղ կա խաթարում, ինչ որ միտեղ դա չդրսևորվի կամ նրան վրա չանդրադառնա։ Դրա համար այո, մեկը մյուսի հետ կապված լինում է միանշանակ։ Շատ բարի։ Բժշկուհի, ձեզ մոտ գալիս են զույգերով եւ արդյոք ճիշտ է եւ պետք է որ զույգերով գան սեքսապաթոլոգի մոտ այցի։ Ինչպես արդեն նշեցի, սեռական ֆունկցիան ինքը զույգային ֆունկցիա է, այսինքն պրոցեսին մասնակցում են կին եւ տղամարդ։ Բնականաբար, եթե ունի ինչ-որ մեկը խնդիր, գուցե մյուսի սխալ իմացության հետևանքով է, որ խնդիր է որպես դիտարկվում զուգընկերոջ կամ զուգընկերուհու մոտ։ Սխալ կատարման տեխնիկա է կամ գուցե ինչ-որ ինֆորմացիայի բացակայություն է կամ նույնիսկ էլի սխալ ինֆորմացիան է։ Այս պարագայում ինչու զույգով դիմեն, որպեսզի ներքին այդ մտքում չլինի մեղադրանքներ, չլինեն հետագայում միջանձնային խնդիրներ, ու այս պարագայում իրականում փորձը ցույց է տալիս, որ նույնիսկ եթե խնդիր ունենում է հենց մեկը, մյուսի ներգրավվածությունը օգնում է, որ խնդիրը արագ հաղթահարվի։ Որովհետև ինչպես յուրաքանչյուրս, բոլորս մարդ ենք ու բոլորս մեր այդ խոցելի իրավիճակում կարիք ունենք աջակցության, ջերմության, հոգատարության։ Երբ որ այդ ամենը ոչ թե մեղադրանքի ձևով է լինում, քննադատության, այլ հակառակ հոգատարության եւ ջերմության դրսևորումներով, բնականաբար դա օգնելու է, որ խնդրի հաղթահարումը լինի ավելի արագ։ Այս դեպքում եռակողմ է լինում խնդրի հաղթահարումը՝ բժիշկ եւ զույգեր։ Այո, այո։ Դուք անդադ խոսում եք ձեր խոսքի մեջ, ասում եք ոչ ճիշտ տեղեկատվություն կամ լիարժեք տեղեկատվություն եւ ինֆորմացիա։ 21-րդ դարում ինֆորմացիայի տեղատարափ է պարզապես, եւ շատ դժվար է երբեմն առանձնացնել ճիշտ եւ սխալ տեղեկատվությունը, առողջ ու անառողջ մոտեցումները։ Ինչի է բերում ոչ ճիշտ տեղեկատվությունը, ոչ ճիշտ ինֆորմացիան սեռական կյանքում։ Կարծեմ արդեն մի քանի անգամ ասացի, որ իսկապես սեռական ֆունկցիայի ցանկացած խնդիր կարող է հիմքում ընկած լինել պարզապես սխալ ինֆորմացիա։ Թեկուզ բակային քննարկումների արդյունքը, հա, կամ ընկերուհիներով կամ տղաներով, երբ որ քննարկումներ են լինում, սենց հա ճիշտը, նենց հա ճիշտը, սենց սխալ է, սենց պիտի անես, իմ մոտ սենց հա, ու երբ որ իմ մոտ սենց հան շատ վստահ են ասում, այն մյուսը մտածում է իմ մոտ տենց չի կարող է, ես խնդիր ունեմ։ Ի նկատի ունեմ ինֆորմացիան իսկապես մենք այն դարաշրջանում ենք ապրում, երբ մեր չորս կողմը ինֆորմացիայի անընդհատ հոսք է։ Դրա համար պետք է ուղղակի մարդ ունենա քննական մտածելակերպ, այսինքն ինքը պիտի հասկանա, որ ինֆորմացիան է հալած յուղի պես ընդունում, որը կասկածի տակ դնում։ Այսօր այդ սխալ ինֆորմացիային, թեկուզ նույնիսկ գռեհիկ ինֆորմացիային զուգահեռ կան նաև գիտահեն հոդվածներ, նյութեր, գրքեր, կան մասնագետներ, ովքեր համապատասխան նյութերն են տեղադրում։ Ամեն դեպքում մենք փորձում ենք, հա, դաշտում ապահովել, որ գիտենք, որ կա այն անառողջ վիճակը, մենք փորձում ենք մեր ճիշտ մոտեցումներով ցույց տալ, որ սա կա, իսկ իրականում սա է, ու եթե մարդուն ավելի հարմար է լինում լսել սա, ոչ թե սա, բնականաբար ես չեմ կարող յուրաքանչյուրին գնալ ասել, գիտես, ոնց որ դու տգետ ես, չես հասկանում, որ պիտի մասնագետին լսես, ոչ թե, չգիտեմ, ինչ որ ներողություն իհարկե, բայց բլոգերի կամ ինչ որ մի հատ նյութ թերթի, հա, որ ուղղակի ճչան վերնագիր է դրել զուտ դիտելիության համար։ Ու բացարձակ իրենց ականջի նյութը ինչի մասին է։ Իրականում մարդիկ շատ խոցելի են այս իմաստով, բայց նորից եմ ասում, իրականում կան բանալի բաներ, որոնք իսկապես կկանխեն շատ սեռական խնդիրներից, հա, մարդկանց։ Ճիշտ կրթություն, այսինքն ճիշտ գրքեր կարդան, իրենց ուսումնասիրեն, հասկանան, որ պարագայում որն է ճիշտ, որը սխալ, ոչ միայն իրենց, այլ նաև իրենց զուգընկերոջը կամ զուգընկերուհուն, որովհետև մենք տարբեր աշխարհներ ենք, կին տղամարդ։ Կանխարգելի նաև շատ խնդիրներից այն, որ զույգը իրար հետ ուղղակի զրուցի ու շատ անկեղծ զրուցի։ Այսինքն չամաչի, որ դե որ ասեմ, ես ինչը սենց ինձ դուր չեկավ, կարող է ինձնից նեղանա եւ այլն։ Բոլորս տարբեր ենք, բոլորս տարբեր նախասիրություններ ունենք, ճաշակ ունենք, ինչ որ մի բան մեզ ավելի շատ է դուր գալիս կամ ավելի քիչ է դուր գալիս, ու երբ որ զույգերը խոսում են, պետք է հասկանան, որ երբ որ ինձ ասում են, այս ինչ բան ինձ դուր չի եկել, ես դա անձնային չընդունեմ։ Դա չի նշանակում ինձ են դադարել սիրել կամ որպես այդպիսին ցանկանալ, այլ պարզապես այս ինչ բանը իրեն դուր չի եկել, կարելի է նոր բան փորձել։ Այսինքն, երբ որ մարդիկ դադարեն դա անձնային ընդունել, էլ հասկանան, որ դա հարաբերության ամրացման է գնում, այդ անկեղծ զրույցը, քննարկումները, վերլուծությունները, դա գնում է նրան, որ ուղղակի իրենք որպես զույգ աճում են, իրենց սեռական վստահությունն է մեծանում ավելի, կարծում եմ, իսկապես շատ խնդիրներից զույգերը կխուսափեն։ Իսկ ինչպես կարելի է պաշտպանել դեռահասներին սեռական շահագործումից եւ հոգեբանական վիճակներից։ Ուզում եմ հաշվի առեք այս հարցը պատասխանելիս, որ մարզերում այդ ավանդույթները եւ ծնողների հետ զրույցները շատ հաճախ չեն լինում, որտեվ դե էլի այն ամոթն է, որ կա, հա, չակերտ։ Իրականում դեռահասները ավելի խոցելի են դառնում հենց նրանով, որ ծնողները չեն խոսում իրենց բալիկների հետ, որովհետև երեխաների համար առավել առաջին իդեալական կերպարը, առաջին ընկերը լինում է ծնողը։ Այսինքն իր համար առաջին ընդունելի խոսք, ընդունելի պահվածք, ընդունելի խորհուրդ, հա, լինում է ծնողինը։ Դրա համար յուրաքանչյուր սեռի ծնող, այսինքն աղջիկ բալիկի հետ խոսում է մաման, տղա բալիկի հետ խոսում է պապան, իսկ եթե լիարժեք չէ ընտանիքը, տվյալ սեռի ներկայացուցիչ ավելի մտերիմ ընտանիքին, հա, կլինի քեռին, մորաքույրը եւ այլն։ Ամեն դեպքում ինչի նույն սեռի, որ երեխայի համար դիսկոմֆորտ չլինի, ամոթի զգացում չլինի, որովհետեւ Այստեղ էլ կլինի, հա, այդտեղ էլ կլինի արդեն իր համար տրավմատիկ, որ չգիտեմ, ինչ որ տղամարդ իր հետ տենց բաներից է խոսում։ Իրականում այո, պետք է խոսեն, ու երբ որ ծնողը ցանկալի է ինքը իմանալով ճիշտ ինֆորմացիա, ճիշտ ինֆորմացիա նաև փոխանակի, հա, փոխանցի իր բալիկին, ու դա ոչ թե լինի առավելապես աղջիկների մասին է խոսքը գնում, որովհետև այդ նույն ավանդույթների մասին մենք գիտենք, որ քեռիները կամ հոպարները լավ ձեռնամուխ են լինում, հա, տղաներին ծանոթացնել սեռական կյանքի հետ։ Աղջիկները ամբողջ կյանքում, նու մեծամասամբ իհարկե, հիմա մի քիչ դեռ փոխվել է, ապրում են բանից անտեղյակ ու ամուսնության նախորդ օրը ասում են՝ գիտես, քո հետ սենց բան ա լինելու, սենց պիտի անես եւ այլն։ Իրականում դա շատ սթրեսային է, դա շատ տրավմատիկ է, դա շատ չի կարելի է։ Դրա համար, որպեսզի ոչ միայն դաշտանը, ոչ միայն սեռական կյանքի սկիզբը լինեն մարդու համար տրավմատիկ, այլ ինքը գիտակցված հասկանա ինքը ինչին է գնում, դրա համար պետք է պարզապես ծնողները իրենց բալիկների հետ զրուցեն։ Ու դա բնավ չի նշանակում, որ մարդիկ խուժան են, դա չի նշանակում, որ իրենք ինչ-որ վատ բան են անում։ Կան համապատասխան, նորից եմ ասում, գրքեր, որոնք սովորեցնում են, թե որ տարիքի բալիկի հետ ինչ ձևով պետք է խոսել։ Այսպես օրինակ, եթե բալիկը հարցնում է երեխաները ոնց են ծնվում, մաման ու պապան ասեն կաղամբից են գտնում կամ արագիլն ա բերում եւ այլն, ինչ որ միտեղ ինքը հղի աղջիկ ա տեսնում, իրան ասում են, որ փորիկի մեջ ա բալիկը եւ այլն, այստեղ ինքը ոչ միայն հիասթափվում է ծնողներից, որովհետեւ հասկանում է, որ իրեն խաբել են, այլ նաև ինքը հետաքրքրվում է այդ թեմայով ու ինքը պիտի գնա Google-ի, ինքը ավելի վատ ինֆորմացիա ստանա, քան կարող ծնողը տար իր բալիկին։ Այսինքն, եթե մենք իր այդ պահանջմունքը, հա, հետաքրքրասիրական պահանջմունքը մենք փակենք կարճ, կոնկրետ, բայց ճիշտ ինֆորմացիայով, ես վստահ եմ ինքը տենց չի գնա այլ բաներ կարդա ու շատ ավելի գռեհիկ ու ավելի սխալ ինֆորմացիային չի բանանի։ Իսկ երբ որ ինքը ճիշտ ինֆորմացիայով հարուստ լինի, բնականաբար գիտելիքը իսկապես զենք է, ինքը ոչ միայն խոցելի չի լինի բռնություններին կամ ինչ որ այլ բաների, այլ նաև ինքը պարզապես, երբ որ իր մոտ սխալ ինֆորմացիա ասեն, իր համար դա որպես այդպիսին հոգեբանական այն իմ ասած տրավման չի լինի կամ խնդրի առաջացման պատճառը չի լինի, որտեղ իր ներսում ինքը գիտի, որ մամա սա ասել է կամ պապա սա ասել է, սա ճիշտն է։ Ու առավելապես, եթե դա իհարկե փորձեն գրականությամբ, հա, համարժեք ճիշտ ձևով ու ապա լավ, այսպես ասեմ, գուցե տեն շատ պաթետիկ հնչի, հա, ապացուցեն, որ իրենց ասածը ճիշտ է։ Այս դեպքում կձևավորվի, կարծում եմ, նաև առողջ վերաբերմունք, հա, սեփական մարմնի նկատմամբ։ Որոնք են ամենատարածված թյուր պատկերացումները, չգիտեմ, միֆեր կարող եք որակել, կարծում եմ ձեզ մոտ եւս հաստատ կլինեն, որոնք կապված են ինտիմ կողմի, հա, հետ։ Ինչ թյուր պատկերացումների եք բախվում դուք շատ հաճախ։ Շատը լսում եմ, էլի կանանց տեսանկյունից երևի ասեմ առավելապես, այն, որ կուսազրկումը շատ ցավոտ է ու պարտադիր զուգակցվելու է արյունահոսությամբ, Սա ինչու եմ ասում, որովհետև լինում են դեպքեր, երբ կուսաթաղանթը ուղղակի հարաբերության ժամանակ չի վնասվում, ու այդ պարագայում արյան արտադրություն, արյունային արտադրություն չի լինում։ Ու դա շատ հաճախ լինում է ընտանիքներում վեճի պատճառ, կարծելով, թե աղջիկը կույս չէ։ Կուսազրկումը պարտադիր չի, որ լինի ցավոտ, պարտադիր չի զուգակցվի արյունային արտադրությամբ։ Սա ցենց շատ բանով ուզում եմ ասել, որովհետև հասկանում եմ, որ շատերի համար դա խոցելի թեմա է։ Սեռական հարաբերության ժամանակ չպետք է լինի ցավ ինչ որ դիրքում, ինչ որ ձևով։ Տղամարդկանց պարագայում ասեմ, որ շատ տղամարդիկ ու հիմա դեռևս տենց շատ մարքեթինգային գործոն են, հա, դա օգտագործում որպես, որ առնանթափի չափը որպես այդպիսին նշանակություն ունի, եթե անդամը միկրոպենիս չէ, այսինքն 2 սանտիմետր ու ավելի կարճ չէ, լրիվ կարող է բավական լինել, որ կնոջը հաճելի լինի ընդհանուր սեռական հարաբերությունը, որովհետև տղամարդիկ կենտրոնանում են բուն ակտի վրա, մոռանալով, որ կինը լինելով զգացմունքային արարած, իր համար երևի առավել կարևոր է լինում բուն սեռական ակտին նախորդող ու հաջորդող վերաբերմունքը։ Այսինքն, եթե տղամարդը տա համապատասխան ջերմությունը, հա, ուշադրությունը, հոգատարությունը ու կինը իրեն այդպես օգտագործված, այսպես ասեմ, ու նեղացած իրեն չզգա, ես վստահ եմ, որ ինքը ընդհանուր պրոցեսից բավականաչափ հաճույք կստանա։ Տեսնում եք սեքսոպաթոլոգիայի զարգացումը մեր երկրում, իսկ աշխարհում։ Իհարկե, առավելապես հիմա, երբ որ խեղաթյուրումները չափից ավելի շատ են, նույնիսկ հենց նույն ինֆորմացիայի հասանելիությունը տալիս է պատճառ, որ դառնան, հա, շատ խնդիրներ շատ ավելի հաճախ հանդիպեն։ 18+ ֆիլմերի տարածումները, որոնք որ հասանելի են ու ցավոք տարբեր տարիքային խմբերի համար են հասանելի, ու դա իսկապես շատ-շատ-շատ խնդիրների պատճառ է դառնում, երբ որ պարզապես ֆիլմը նայում է։ Ոչ միայն խեղաթյուրում ու պղտորում է ֆանտազիաները մարդկանց, այլ նաև մարդիկ մոռանում են, որ կա իրական կյանք ու պետք է ունենան հաղորդակցման հմտություններ։ Սկսում են կոմպլեքսավորվել, փակվում են իրենց մեջ ու դառնում է շատ-շատ խնդիրների պատճառ։ Շուկի կարծում եմ, իհարկե լինելով ձեր նեղ մասնագիտական ուսումնասիրությունից շատ մարդիկ կլինեն, որ չեն գրի մեր հաղորդման էջին ձեզնից տվյալներ իմանալու համար, բայց կուզեմ, որ մեր հեռուստալսարանին, մեր հետևորդներին, ովքեր կդիտեն այս հաղորդումը նաև ձայնագրությունից հետո, տալ ինչ-որ կոնտակտ կամ ինչպես գտնել ձեզ եւ ինչպես խոսել ձեզ հետ։ Այս տեսախցիկը սպասում է ձեր կոնտակտների։ Կարճ ասած, ինչպես գտնել բժշկուհի Մալխասյանին։ Սիրով, ես աշխատում եմ Միքայելյան համալսարանական հիվանդանոցում, ինչպես նաև Վանաձորում Նորմեդ բժշկական կենտրոնում։ Կարծում եմ առավել հարմար կլինի, եթե տամ իմ անձնային կոնտակտները, որպեսզի մարդիկ չամաչեն ու չմտածեն, որ իրենց խնդրի մասին իմանում է երրորդ ավելորդ անձ։ Ինձ կարող եք գտնել Telegram, WhatsApp, Viber տարբերակներում 094 21 22 88 հեռախոսահամարով, ինչպես նաև ցանկացած սոցհարթակներում Facebook, Instagram ինձ կարող եք գտնել, գրել, ես մեծ սիրով պատասխանում եմ ու անհրաժեշտության դեպքում, եթե լինում է կարիք կոնսուլտացիայի, կանչում եմ կոնսուլտացիայի։ Ինչը կլինի ձեր այսօրվա գլխավոր խորհուրդը եւ մեր հանդիպման ամփոփիչ խոսքը։ Ասեմ, կուզեմ ասել հատկապես աղջիկներին, իրականում տղամարդիկ էլ են խոցելի այս խանգարումներին, հա, խանգարումների հանդեպ, բայց իրականում հաճախելիությունը կանանց պարագայում ավելի բարձր է, քան տղամարդկանց, որքան էլ որ տենց մի քիչ Հա, տղամարդի մոտ է ոնց գնա բժշկին։ Գուցե, բայց օրինակ ես մտածում եմ, մեր հասարակության մեջ հակառակը տղամարդիկ ավելի շատ կդիմեն, բայց վիճակագրությունը ցույց է տալիս, որ կանայք են սկսել ավելի հաճախ դիմել։ Բայց ամեն դեպքում դեռևս յուրաքանչյուր դիմելիության ժամանակ ես դա լսում եմ ու կուզեմ ասել, որ մենակ չեք, այն ինչ զգում են, հա, մարդիկ ու այն ինչ ձեզ հետ կատարվում է, մասնագետը լիովին պատկերացնում է, լրիվ հասկանում է ձեզ ու ամոթ չէ, պետք չի ամաչել, պետք չի դրանով ապրել, հանդուրժել, դիմանալ ինչ-որ բաների, պարզապես դիմում եք մասնագետին ու դիմեք այն մասնագետին, պարզապես ում կվստահեք։ Հեն դա կարող եմ ասել, որտեվ մեր պարագայում հատկապես վստահությունը իսկապես բանալի գործոններից է լինում դրական արդյունքի համար։ Շնորհակալ եմ այս զրույցի, այս կարևոր ու առողջարար զրույցի համար։ Վստահ եմ մեր հեռուստադիտողը, ասեմ, որ մեր տաղավարում այս ձևաչափով և այս խնդրին անդրադառնում էինք առաջին անգամ, հաշվի առնելով նաև մեր մարզային և հեռուստալսարանի ռեակցիան։ Այնպես որ ես վստահ եմ, որ մեր այս եթերից հետո ձեզ փնտրելու են, ձեզ գտնելու են և մեր հեռուստադիտողները շատ հարցեր ունեն, և հարգելի հեռուստադիտողներ, կարծում եմ նաև էկրանը ինքն իրենից փոխանցում է վստահության նորմը կամ անվստահության։ Կարծում եմ, երբ որ մարդուն հասկանում եք, լսում եք, կարող է նաև ձևավորվել վստահություն այս առումով։ Ինչպես բժշկուհին ասաց, դուք մենակ չեք։ Այո։ Շնորհակալ եմ զրույցի համար, ձեզ խաղաղ ընթացք եմ մաղթում և նորանոր հաջողություններ և թող այն խնդիրները, որոնցով որ ձեր բուժառուները դիմում են, լիարժեք ձեզ գոհանալու և ուրախանալու առիթներ պատճառեն։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, իսկ դուք շարունակեք դիտել Ֆորտունա հեռուստաընկերություն, դուք մեր հեռուստաէկրանների անկյունում եւս մեկ անգամ կտեսնեք այն կոնտակտը, այն հեռախոսահամարը, որով կարող եք դիմել բժիշկ սեքսապաթոլոգ Ագնեսա Մալխասյանին, ով աշխատում է ինչպես մայրաքաղաքում Միքայելյան հիվանդանոցում, այնպես էլ Վանաձորում Նորմեդ բժշկական կենտրոնում։ Շարունակեք դիտել Ֆորտունա, դիք չփոխեք, որովհետև ես ձեզ կգամ։ Դու ներկել ես իմ աչքերը ժպիտի գույնի, ու հիմա երջանկությունս քո անունն ունի։ Տխրությունս ուղարկել ես դու հեռու նավով, տեղը քո սերը տալով։ Տխրությունս ուղարկել ես դու օդանավով, տեղը քո սիրտը տալով։ Մեր մեջ ասած այս աշխարհում ամենաշատը սիրտս քեզ է սիրում։ Մեր մեջ ասած դու իմն ես ու աչքերս փակ ասում եմ քեզ եմ սիրում։ Անունները մեր կրել ենք մենք փողոցներում, որ անձրևը տեսնի ոնց է մենք իրար սիրում։ Նկարել ենք աստղերից մեր սիրո տունը մեր, ու տանիքին գրել ենք սեր։ Մեր մեջ ասած այս աշխարհում ամենաշատը սիրտս քեզ է սիրում։ Մեր մեջ ասած դու իմն ես ու աչքերս փակ ասում եմ քեզ եմ սիրում։ Մեր մեջ ասած այս աշխարհում ամենաշատը սիրտս քեզ է սիրում։ Մեր մեջ ասած դու իմն ես ու աչքերս փակ ասում եմ քեզ եմ սիրում։ Մեր մեջ ասած այս աշխարհում ամենաշատը սիրտս քեզ է սիրում։ Մեր մեջ ասած դու իմն ես ու աչքերս փակ ասում եմ քեզ եմ սիրում։ Մեր մեջ ասած դու իմն ես ու աչքերս փակ ասում եմ քեզ եմ սիրում։ Ահա այսպիսին էր այսօրվա բաց սենյակը, ինչը մոտենում է իր տրամաբանական ավարտին։ Ասում եմ շնորհակալություն, որ նախորդ րոպեների ընթացքում ինձ այստեղ մենակ չթողեցիք, սիրելի հեռուստադիտողներ, և շնորհակալություն, որ հետևում էիք բաց սենյակին։ Եթե օնլայն հարթակում չկարողացաք դիտել, օֆլայն հարթակում, այսինքն եթերի հեռարձակումից հետո մեր բոլոր հետևորդներին եմ այս պահին ողջուններ ուղարկում, ովքեր մեզ կդիտեն սոցիալական էջերում, մեր YouTube-յան ալիքում Fortuna 1 TV, ինչպես նաև սոցիալական էջերում փնտրելով Բաց սենյակ, եւ հայատար, եւ իհարկե լատինատար։ Ասում եմ շնորհակալություն եւս մեկ անգամ Նվարդանյան դիմադրման ուսուցման բուժական կենտրոնին եւ Մարիա Beauty սալոնին հաղորդումը սպասարկելու համար։ Հասցեները համապատասխանաբար Տիգրան Մեծի 39 կոտորակ 1 Նվարդանյան դիմադրման ուսուցման բուժական կենտրոն եւ Համբարձումյան 17 կոտորակ 2 Մարիա Beauty սալոն։ Վանաձորի թիվ 25 դպրոցի հարևանությամբ է գտնվում գեղեցկության կենտրոնը։ Ասում եմ շնորհակալություն ձեզ, մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ ու ասում, որ մեր հաղորդումները կարող եք հետևել, եթե Հայաստանում եք Ovio, Team Telecom եւ Ucom բջջային օպերատորների եւ տարբեր հավելվածների օժանդակությամբ, ինչպես նաեւ կաբելային ցանցով։ Կաբելային հեռուստատեսության մեր հաղորդումները հասանելի են նաեւ Հայաստանի սահմաններից դուրս։ Եվ ողջույններ եւս մեկ անգամ Հայաստանում ու Հայաստանից դուրս գտնվող մեր բոլոր հեռուստադիտողներին։ Լոռու մարզի Վանաձորի սրտից։ Հաղորդման հետ կապ ստեղծող հեռախոսահամարն եմ վերջում ուզում հիշեցնել 099 02 28 33։ Մենք գտնվում ենք քաղաք Վանաձոր, դիմաց թաղամաս Աղան 81 կոտորակ 2 գծիկ 1 հասցեում, դիմացի հրապարակում։ Դե ինձ սիրելի հեռուստադիտող բարեկամներ, այսպիսով մի եթերը մոտեցավ իր տրամաբանական ավարտին, ասում եմ շնորհակալություն եւս մեկ անգամ ու ասում, որ ես ձեզ կկարոտեմ։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ, շարունակեք դիտել Ֆորտունա եւ օդային համբույրներ հենց այստեղից։ Չի հերիքում ժամանակը խառնաշփոթ այս կյանքում, ճոճում է ափին նավակը, կարծես լողալ է ուզում։ Թերթում եմ ես իմ հուշերը, այդ հուշերում ապրած կյանք, լողում է կարծես նավակս, տանում հեռու հույսի ափ։ Ամեն ինչը ժամանակի պիտի անես, վայելես, թե ուշանա ժամանակից, կյանքը մի զուր կվանես։ Ես մտքերով ետ գնացի, այս կյանքը շատ էր փոխվել, ժամանակը մեր չի կանգնում, ապրելն ենք մենք մոռացել։ Պատմություն ես, երգես, որի միջով անցնում եմ ես, ժամանակը բուժեց վերքս, հասա հույսի ափի ես։ Սրտիս ինչ կասեմ, ժամանակ չունես սպասեմ, ամեն մարդ էլ սա իմանա, ժամանակը անգինա։ Ժամանակը հոսող ջուր, հոսում է անդադար լուռ, բայց դեռ կյանքս ունի հուշ, քանի սիրտս ունի ուժ։ Ժամանակը որ շատ թանկ է, ապրենք ուրախ մարդ մնանք, թե չընկել ենք սարուձոր, ման են գալիս մեղավոր։ Քանի քանի օր ու գիշեր փակվել եմ իմ մտքերով, էս ժամին ինձ մեկը հիշեր, կախոսեինք խենթերով։ Ամեն ինչը ժամանակն է, նա լավ գիտի մեր մասին, ժամանակը դատավորն է, մեզ հետ քայլող ընկեր է։ Պատմություն ես, երգես, որի միջով անցնում եմ ես, ժամանակը բուժեց վերքս, հասա հույսի ափի ես։ Սրտիս ինչ կա ասեմ, ժամանակ չունեմ սպասեմ, ամեն մարդ էլ թող իմանա, ժամանակը անգինա։ Պատմություն ես, երգես, Մարիա Beauty Salon, մազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Մարիա Beauty Salon-ում գործում է նաև մատնահարդարման և ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաք Վանաձոր, Բազում թաղամաս, Համբարձումյան 17 կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Մարիա Beauty Salon, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։ Ասեղային և լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական և ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում և խորը բուժում, տատուների և պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ և գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։